Ես Տիգրանեմ, Նուրգեմսի Սիթյոն, ինչի մասին եմ ուզում խոսեմ, մի երկու բառով. Առաջին բանը, որ մենք շատ կարևորում ենք ու գնահատում ենք, դա համատեղ աշխատանքն ու համագործակցությունն է, բայց միջոցառումը ևս այդ համագործակցության արդյունքում է տեղի ունենում. Coca-Cola-ի հետ միասին, մենք համագործակցելով նաև մեր սփիքերների հետ միասին, որոնք իրենց ժամանակը տրամադրել են, ու մեզ այսօր պատմելու են տարբեր թեմաների մասին, ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնեմ, թե Coca-Cola-ին և ԵՍԱ-ին անձամբ, թե մեր մյուս բոլոր սփիքերներին։ Հաջորդ կարևոր կետը, որ ուզում եմ առանձնացնել, դա սովորելն է ու սովորեցնելն է մյուսներին, այսինքն գիտելիքի փոխանցելը, որը շատ կարևոր է։ Հաջորդ կետը դա շփումն է, մենք ինչքան շատ շփվենք, իրար ավելի շատ ճանաչենք, այնքան շատ կհամագործակցենք։ Ու այս ամեն ինչը արվում է մի բանի համար, հայկական game development-ը առաջ տանելու, հայկական game development-ի թափանիվը եւ թափանիվին եւս մի զարգ տալու ու առաջ շարժվելու համար։ Մեկ երկու խոսք եմ ուզում ասեմ ընդհանուր համաշխարհային շուկայի մասին. 2022 թվականին արդեն խաղերի համաշխարհային շուկան կազմել է 196 միլիարդ դոլար, իսկ մոբայլ խաղերը դրա ուղիղ կեսը, մոտ 103։ Ստեղ արդեն նախորդ տարիների հետ համեմատած ցուցանիշն է, մենք տեսնում ենք, որ կա շարունակական աճ ու նաև այստեղ ներկայացված է խաղացողների թիվը, որը ևս գնալով աճում է։ Ինչու եմ այս թվերը ուզում նշեմ, շատ կարևոր է հասկանանք, դա ԵՍԱ-ին էլ նշեց, խաղերի կարևորությունը Հայաստանի տնտեսության համար, ես էլ եմ ուզում դա շեշտեմ, ու ինչի հենց խաղերը, առաջինը, որ խաղերը ստեղծելը շատ զվարճալի պրոցես է, երկրորդը, չկա լոգիստիկ խնդիրներ, այսինքն ցանկացած մարդ, ով տունը ունի մոդեմ, կարա համարի, որ ունի նավահանգիստ ու կարա իր ապրանքը այդ նավահանգիստի միջոցով, ինտերնետով հասցնի շուկա, իսկ շուկայի թվերը, ինչպես տեսակ, շատ մեծ են, այսինքն գոյությունի մեր համար անսահմանափակ հնարավորություններ։ Մյուս կետը նաեա, որ կարելի է ստեղծել խաղեր, հաջողակ խաղեր ու գումար աշխատել փոքր թիմերով, դրա համար նաև պետք են խոշոր ներդրումներ, այսինքն պետք է ունենալ համակարգիչ, ծրագրային ապահովման մեծ մասը որոշակի փուլում անվճար է, լիք հայլ գործիքներ կան անվճար, ու կարելի է սկսել։ Մյուս վերջին կետը նաև, որ այս ամեն ինչը շատ ստեղծագործ աշխատանք է, ու վերջացնելով իմ խոսքը, ուզում եմ ներկայացնել մեր հաջորդ միջոցառումը, որը Global Game Jam համաշխարհային հակատոնն է, այն Հայաստանում անցկացվում է արդեն 7-րդ անգամ, տեղի կունենա այս տարի փետրվարի 3-ից 5-ը Թումո Լաբսում, մասնակիցները 48 ժամվա ընթացքում պետք է ստեղծեն մոբայլ խաղեր, այս միջոցառումը ևս տարիներ շարունակ տեղի ունենում համագործակցության շնորհիվ։ Տարբեր տարիների մենք համագործակցել ենք տարբեր կազմակերպությունների հետ ու արդեն 7-րդ անգամ կազմակերպում ենք միջոցառումը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Կասետ ստուդիային, Coca-Cola-ին, Arlupa-ին, Թումոին, Arnumats Games-ին, որ համագործակցում են ու հնարավոր են դարձնում այս միջոցառումը։ Բոլորին սիրով կսպասեն Global Game Jam-ին ևս։ Այսքանը, շնորհակալություն։